Այլ ձեցեկրում ժամը վերատվականն է։ Այսօր գործադիրում քննարկվել են օրակարգային ընդգրկված բոլոր հարցերը, վարչապետը անդրադարձել է նաև լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում հայտնված մշակույթի փոխնախարար Դավիթ Մուրադյանի պաշտոնաթողության իրական պատճառին։ Մշակույթի նախարարը հաստատել է, որ փոխնախարարը ըստ իր դիմումի է պաշտոնից հեռացել։ Դավիթ Մուրադյանն այս շրջանում նախընտրել է անցնել ստեղծագործական կյանքի, նշել է վարչապետը, հիմնվելով Մուրադյանի հետ ունեցած զրույցին։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի առաջին տեղակալ Ջեյմս Թրամբերգին և նրան ուղեկցող պատվիրակությանը, որի կազմում Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Գորդոնը Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպան Մարի Յովանովիչը պաշտպանել անձիկ ողջունելով բարձրաստիճան հյուրի այցը Հայաստան։ Նախագահ Սարգսյանը ասել է, հայ-ամերիկյան հարաբերություններն ավանդաբար կրում են ջերմ, բարեկամական բնույթ և այս օրինակ այցելությունները շատ կարևոր են մեր երկրների միջև երկխոսությունը շարունակելու տեսակետից։ Վերջերս հայ փոստ ընկերությունը փոստային առաքումների մաքսազերծման իրավունք փաստացի չուներ։ Արդյունքում մեր քաղաքացիները, ովքեր տարբեր երկրներից ստանում էին ծանրոցներ, փոստային այլ առաքումներ պատրաստված են լրացուցիչ շփվել մաքսային կառույցների հետ։ Խնդիրն առավել դժվար էր մարզերի բնակիչների համար։ Այս ամենի վերաբերյալ կառավարության որոշումը ընդունելուց հետո այսուհետ հարցը կարելի է լուծված համարել։ Այս որոշումը փաստային հնարավորություն է տալիս քաղաքացիներին շփվել միայն հայ փոստ ընկերության հետ, հայ փոստ ընկերության հետ պայմանավորվածության համաձայն իրենք կատարում են բոլոր մաքսային ձևակերպումները, և քաղաքացին հենց հայ փոստից անմիջապես ստանում է պատրաստ արդեն իր ծառոցը բոլոր մաքսազրծումներով և հանդերձ և այլ մարմինները չի շփում, այլ խոչընդոտների չի հանդիպում։ Ինչ վերաբերում է մաքսային միջնորդության իրականացման դիմաց քաղաքացիների վճարումներին, նախարարի խոսքերով պայմանները մշակման փուլում են։ Գուրգեն Սարգսյանը տեղեկացրեց նաև, որ 2009 թվականի ֆինանսական տարին հայ փոստը փակել են 1.2 միլիարդ շահույթով։ Անցած տարվա ընթացքում, ինչպես նաև քաղաքում, այնպես էլ մարզերում վերանորոգվել է շուրջ 30 փոստային բաժանմունք, ևս 50-ը կնորոգվի 2010-ի ծրագրերի շրջանակներում։ Սուսաննա Հովանեսյան, Հովանես Չապարյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Եվ կրկին հիշեցնենք, որ այսօր նախագահ Սերժ Սարգսյանն ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի առաջին տեղակալ Ջեյմս Թրամբերգին և նրան ուղեկցող պատվիրակությանը, որի կազմում են Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Գորդոնը, Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպան Մարի Յովանովիչը, պաշտոնատար այլ անձինք։ Ողջունելով բարձրաստիճան հյուրի այցը Հայաստան, նախագահ Սարգսյանն ասել է, հայ-ամերիկյան հարաբերություններն ավանդաբար կրում են ջերմ, բարեկամական բնույթ և այս օրինակ այցելությունները շատ կարևոր են մեր երկրների միջև երկխոսությունը շարունակելու տեսակետից։ Ուրախ ձեզ ողջունելու Հայաստանում։ Հայ-ամերիկյան հարաբերությունները ավանդաբար կրում են բարեկամական և ջերմ բնույթ, և այս օրինակ այցելությունները շատ կարևոր են մեր երկու երկրների միջև երկխոսությունը շարունակելու տեսակետից։ Մեր նախորդ հանդիպումից հետո բավական ժամանակ անցավ, կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել, և կարծում եմ սա շատ լավ առիթ է, ինչ որ արդյունքներ լինի բերելու և տեսնելու թե դեպի իրենք շարքում։ Մենք որոշակի առաջընթաց ենք արձանագրել տնտեսական ոլորտում, տնտեսության ոլորտում, միացյալ նահանգներ մեր 5-րդ առևտրային գործընկեր է, իսկ արտահանման 3-րդ, ինչ մեզ համար իհարկե չափազանց կարևոր է։ Մենք որոշակի օրենդրական փոփոխություններ ենք կատարել, որը ևս նպաստում է հարաբերությունների կորացմանը։ Մենք լավույթ ստացանք 11 թվականի բյուջեի մասով, երբ նաև մեծ ճանապարհ ենք անցել հայ թուրքական հարաբերությունների մասով և լեռնային Ղարաբաղի խնդրի քաղաքակարգավորման մասով։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերաբերյալ ԱՄՆ պետքարտուղարի առաջին տեղակալը բարձր է գնահատել տարածաշրջանային խնդիրների լուծման ուղղությամբ Հայաստանի գործադրած ջանքերը։ Նա վերահաստատել է, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը Միացյալ Նահանգների համար շատ կարևոր է և ԱՄՆ-ն պատրաստ է շարունակել իր օժանդակությունը գործընթացին։ Ջեյմս Թրամբերգը ևս մեկ անգամ ընդգծել է ամերիկյան կողմի դիրքորոշումը Հայաստանի սահմանադրական դատարանի որոշման վերաբերյալ, նշելով, որ այն դրական քայլ է գործընթացի շարունակման համար։
Americații divanagete գործընթացն առաջ մղելու համար անհրաժեշտ է համարել կողմերի քաղաքական կամ կամքի դրսևորումը։ Նախագահ Սարգսյանը ողջունել է բազմակողմ հարաբերությունների միացյալ նահանգների հավասարակշռված քաղաքականությունը։ Այլ թեմաների մասին այսօր քաղցկեղի դեմ պայքարի համաշխարհային օրն է լրագրողների հետ հանդիպմանը քաղցկեղի վերաբերյալ վիճակագրությունն է ներկայացրել ռուսկաբանության ազգային կենտրոնի փոխտնօրեն Գագիկ Բազուկյանը։ Քաղցկեղով հիվանդների թիվը տարեկան ավելանում է 3%-ով, քաղցկեղի աճին նպաստում են մի շարք գործոններ՝ իմունային համակարգի թուլացումը, ծխախոտը, սթրեսներն ու վատորակ սնունդը։ Ի դեպ, չի ժխտվում, որ բջջային հեռախոսը ևս կարող է ունենալ վատ հետևանքներ։ Աշխարհում ամեն տարի քաղցկեղով հիվանդացության 12 միլիոն նոր դեպք է հայտնաբերվում։ Նրանց կեսից ավելին մահանում են, մոտ 7 միլիոն է։ Իսկ Հայաստանում 2008-ին հայտնաբերվել է 7336 նոր դեպք, այստեղ տարեկան մահացությունը 5000 է։ Հայաստանում այսօրվա դրությամբ 29000 քաղցկեղով հիվանդ կա, նրանցից 15707-ը թերակոխել են բուժումից հետո 5-րդ տարվա ժամկետը։ Ի դեպ, այստեղ քաղցկեղով հիվանդների թիվը տարեկան ավելանում է 3%-ով։ Գագիկ Բազիկյանին առավել շատ մտահոգում է այն փաստը, որ 40-ից 45% դեպքերում մարդիկ հիվանդության բարդացած փուլում են դիմում բժշկին։ Սա բարդացնում է բուժման գործընթացը, շատ դեպքերում դարձնում անհնար։ Քաղցկեղն առաջնային փուլում ախտորոշելու դեպքում, ըստ Գագիկ Բազիկյանի, 90-ից 95% դեպքերում հնարավոր է կանխարգելել և մարդկանց կյանքը երկարացնել։ Բուժման տարբեր եղանակներ կան՝ վիրաբուժություն, ճառագայթային բուժում, իմունաթերապիա, հորմոնալ թերապիա և քիմիաթերապիա։ Ի դեպ, քիմիաթերապիայով բուժումը տվել է ցանկալի արդյունք։ Քիմիոթերապիան մենք նշանակում ենք այն դեպքերում, երբ կա տարածվածություն։ Ներարկում ենք արյան միջոցով ենք տան, որը լվանում է ամբողջ օրգանիզմը։ Այստեղ խոսքը գնում է պալիատիվ բուժման մասին, ամոքիչ բուժման մասին, որը չի կարող երևի թե 100%-ով բուժել։ Քաղցկեղ նախտանիշ չունի, թաքնվում է ուրիշ հիվանդությունների տակ, այն աշխարհում համարվում է թանկ բուժում։ Հեքիմ, սիսար, լուսաբուժություն, մեղր ու սպիրտ, այդպես կոչված տնական բուժումներին դեմ է Գագիկ Բազիկյանը։ Բուժման համար անհրաժեշտ է դիմել բժշկին, շուտ դիմել։ Այն բոլոր մեթոդները, որոնք արտանագրված չեն պետության և առողջապահության նախարարության կողմից, դրանք հանցագործները։ Քաղցկեղի աճին նպաստում են մի շարք գործոններ՝ իմունային համակարգի թուլացումը, ծխախոտը, ստրեսներն ու վատորակ սնունդը։ Հենց այս գործոններով էլ պայմանավորված է քաղցկեղային հիվանդությունների այսպես կոչված երիտասարդացումը։ Պետք է ուրախ լինել և քիչ նյարդայնանալ, սա է մասնագետի խորհուրդը։ Նա ճիշտ է համարում, որ քաղցկեղով հիվանդ մի մանայի հիվանդության մասին, փորձը ցույց է տվել, որ հենց նրանք են հետևում բժշկի պահանջին։ Քանի որ իրենք գիտեն իրենց ախտորոշման մասին, կամային հատկանիշները շատ արտահայտված են այդ հիվանդների մոտ, և մեր կողքին են կանգնած, բժիշկների կողքին են կանգնած, և իրանք էլ մեզ հետ պայքարում են։ Ինչեն դանակը ոսկորին չհասնի, հայ բժշկին դիմողը չեն։ Այս համոզմունքին հանգելու համար գիտական մեծ աշխատանքներ կատարելու հարկ չկա։ Մայրաքաղաքի տարբեր փողոցներում փորձեցինք պարզել, արդյոք Հայաստանում շատերն են դիմում բժշկին։ Պարզվեց ոչ, ավելին, շատերը չեն էլ կարողանում մտաբերել, թե երբ են վերջին անգամ այցելել հիվանդանոց, չնայած որ կարիք կար։ Որ գնալու դիմում ավոր չէ չի դիմում, աշխատում աջողական մեթոդներով։ Մենք միշտ ծայրագույն ենք, երևի մեր ֆինանսական վիճակից ելնելով, որ մենք շատ աղքատիկ վիճակում ենք ապրում։ Երբ որ արդեն մահամերձ ենք, կիսամահամերձ վիճակում։ Սպասում են ծայրահեղության։ Ժորան Ազարյանի բազմանդամ ընտանիքն ապրում է տարական ու կենցաղային պայմաններից գրեթե զուրկ, 6 մանկահասակ երեխաներին ամուսինները մեծացնում են փայտե տնակում, որը նրանց համար որպես ծածկծաղային է նախորդ տարվանից։ Երեխաները մայրը Շողակատ Պետրոսյանն ասում է, որ ամենամեծ խնդիրը իրենց համար խմելու ջուրն է, որը բերելու համար ստիպված են լինում ամեն օր մոտ 1.5 կիլոմետր քայլել։ Այսօր սակայն Ազարյանները մի կողմ էին թողնել կենցաղային հոգսերը, նրանց հյուրընկալվել էին երիտասարդ համալսարանականներն իրենց նվերներով։ Սարսունի գյուղի վերջում գրեթե գյուղից կտրված ճանապարհահատվածում են ապրում Ժորան Ազարյանն ու նրա բազմանդամ ընտանիքը։ Մինչ այդ նրանք տևական ժամանակ ապրել են բարեկամների մոտ, բազմաթիվ դռներ թակելուց հետո անցյալ տարի նրանց հատկացվել է 1200 քառակուսի մետր տնամերձ և մի փայտե տնակ։ Բայց ինչպես ասում են, խնդիրներն ու հոգսերը չեն պակասել։ 12-ամյա մեսրոպ նրա մեջ մի քանի անգամ ստիպված է լինում 1.5 կիլոմետր քայլել գյուղի վերջին փողոցից խմելու ջուր բերելու համար։ Ինչպես ընտանիքի մայրը, այնպես էլ հայրը առողջական տարբեր խնդիրներ ունեն և